Հիմա մարդիկ արդեն ձգտում են քաղաքից դուրս տուն կամ բնակարան ձեռք բերեն, հոգնել են Երևանի անցու դարձից, խցանումներից, աղմուկից։ Քարիկ ջան, քնել եք։ Քարիկ։ Եկել ենք աշխատելու։ Հոգնել եմ Ձյանը ջան։ Ինչից, տներից թե նկարվելուց։ Եվ գույք վաճառելուց եւ նկարվելուց։ Դե ինչ անենք, Մաքուրո թերասի աշկպցնեմ։ Հավանում ես այս տունը։ Հա։ Էներգիան լավն է, դες, բայց քիչ թողի քնեմ։ Դե պետք է ներկայացնենք։ Տեսեք, ամենակարևորը բուխարին, պատկերացրեք ձմեռը, այստեղ նստեք, վայելեք, պատուանից նայեք ոնց է ձյունը գալիս։ Եւ խռացնեք։ Եվ խռացնեք, այո։ Մհեր Մկրտչյան եւ Ավետիքի Իսահակյան փողոցների հատվածում երրահարկ, նկուղային հարկ նույնպես ունի, վերևում 4 ննջասենյակ, արագ ասեմ գնանք, էլի։ Դահուկների համար նախատեսված սենյակ ունենք, երկրորդ սանհանգույց ունենք, մեծ խոհանոց ունենք, ճաշելու համար նախատեսված հատվածով։ Մենք քանի որ դժվարանում ենք գնահատել տունը, կարող եք դուք մեկնաբանություններում մեզ օգնել այդ հարցում, գրեք թե որքան կարժենա նման գույքը Ծաղկաձորի կենտրոնական փողոցին հարող հատվածում, որտեղ ունենք նաև ամառային խոհանոց, մի քանի բարձր եղևնիներ։ Հողի մակերեսը 600 քառակուսի մետր է, իսկ տան մակերեսը 350 քառակուսի մետր է։ Ինչ այլ պետք։ Էքսկլյուզիվ առաջարկ է, մեզ միջնորդավճար չեք վճարելու, գնի համար եւ օգնեք եւ գրեք, մենք նկարելու ենք, հետո գինը որոշելու ենք, քանի որ պետք է ռեսերչ անենք Ծաղկաձորի գները։ Ահա դա փոխվում, գիտես։ Բայց շատ գեղեցիկ է այս հատվածը, ես հավանում եմ այս ջահը, հա, վերևը ցույց տանք։ Սեփականատերը ասաց, որ այս ճենապակիները բերվել են Իտալիայից, որ կղզուց թե քաղաքից, Դու գիտեք, որ հենց սա է իրականում կոչվում վիտրաժ, ոչ թե պանորամային ապակիները, որ մենք այն ժամանակ ասում ենք վիտրաժներ։ Ինչ ասես սովորեցինք ես մեր արհեստի պատճառով, փոքրն էլ է հետաքրքիր։ Փայտա, ժողովուրդ ջան, տեսեք։ Հիմա Դռներն էլ են փայտից։ Դռները փայտյա։ Այստեղ ունենք աշխատասենյակ։ Սենյակն է, որը այս բանը որպես աշխատասենյակ են օգտագործում։ Այս հանգիստի պայմաններում կարող եք լավ աշխատել։ Եվ ունենք 3 մեծ սենյակներ, գույք տեխնիկայով են, չէ՞, վաճառում։ Հա, բա չափսերով է, Ամերիկա չեն։ Տեսեք, կահույքն էլ են բնական փայտից։ Իրականում վերանորոգումը թարմ վիճակում է գտնվում։ Ցույց տանք հարևաններին։ Ահա, տեսնենք ինչ լավ, սա չբացեմ։ Լրություն է, տեսնում եմ պալադան, տեսնում եմ Կեչարից ժամի խաչը։ Հարևանությամբ, որպեսի պատկերացնեք, Ծաղկաձոր պարկն է կառուցվում Մետրում Ինվեստի կողմից։ Եկամտահարկով կան առաջարկներ, այնտեղ կարող եք օգտվել։ Ինչ կարծիք ես, Ձյաննա, Ծաղկաձորում գները կաչ են, թե… Ինձ թվում է հակառակը կիչն են։ Չեն իջնի, բայց լճացում նկատվում է։ Սա էլ երկրորդն է։ Այս տանը մի 10 հոգով կարող եք գալ հանգստանալ, էլի։ Հա։ Դիժանկաներով, բաներով։ Ջեռուցման համակարգը կա։ Ամառանոցի տարբերակ կարող են օգտագործել, օրինակ, գալ անգամ ձմեռներն էլ հանգստանալ։ Այդ նպատակով էլ առել է սեփականատերը, հետո չի հասցնում գա, դա բոլոր շատ աշխատող մարդկանց խնդիրն է ժամանակակից։ Ունեն գույքեր, բայց չունեն ժամանակ վայելելու, հետո հասկանում են, որ միգուցե նպատակ ունի վաճառել, ճիշտ կլինի վաճառել։ Դրա համար մեր գործերը լավ է, հետո նկարելով ֆռում ենք։ Նկարելը լավ է ստացվում, վաճառելը ոչ միշտ, բայց երբեմն գործարքներ կան։ Այո, ինչու երբեմն լավ էլ կա։ Լավ էլ կա, չէ, բայց անվելը բողոքում ասում։ Ասում գնորդները քչացել են, բայց այս պահը շատ գեղեցիկ է, ես հավանում եմ, սա ֆիլմ նկարելու հատված է, չէ։ Հա, ես էլ եմ մտածում, գիտեք, չէ՞, որ առաջին։ Այստեղից կարող նկարել, մենք տակից գոռայինք, welcome to Ծաղկաձոր, գնիր այս առանձնատունը։